Պարոն Պետրոսյան իրան արձագանքել է Բրյուսելյան հանդիպմանը Երևանում եւ նշել, որ Իրանը դեմ է Կովկասը աշխարհակահաղական մրցակցության թատերաբեմ դարձնելու։ Ինչ է նշանակում Իրանի այս հայտարարությունը, պարոն Պետրոսյան։ Շնորհակալ եմ։ Նախ Իրանի այս հայտարարությունը նորություն չէ, այսինքն ես ընդհանրապես նշեմ, որ ընդհանրապես որևէ նորություն չտեսա Իրանի արձագանքում Բրյուսելյան հանդիպան հետ կապված, այլ նախկին թեզերի վերաշարադրում եւ մշտապես իրանական կողմ, օրինակ ցանկացած տարածաշրջանային ցանկացած երկրի եւ արտատարածաշրջանային դերակատարի միջև հարաբերությունների խորացմանը նման կերպ է անդրադարձել։ Հիմա կոնկրետ աշխարհակահաղական մրցակցության թատերաբեմ, հա, սա նշանակում է, որ Իրանի համար բնականաբար որևէ կերպ չի կարող Իրանի շահերից բխել կամ ձեռնտու լինել, որպեսզի այս տարածաշրջանը վերածվի մի մոտավորապես այնպիսի տարածաշրջան, ինչպիսին ասենք, օրինակ, ասենք արևելյան Եվրոպան է, հա, այդ ամենավատ սցենարը։ Բայց միևնույն ժամանակ Իրանը շատ լավ հասկանում է, որ այնինչ փորձում է անել Հայաստանը, իր կենսական խնդիրների լուծմանը միտված քաղաքականություն է։ Սրանով է պայմանավորված այն, որ տևական ժամանակ գոնե և հանդիպումից առաջ, և անմիջապես հանդիպմանը հաջորդած օրերին մենք, մեր թիմը ամենայն ուշադրությամբ մշտադիտարկել է իրանական մամուլը, որևէ էական արձագանք տեղի չի ունեցել այս հանդիպման հետ կապված։ Իսկ Իրանց պարոն Պետրոսյան այնուամենայնիվ այս այո, սա պետք է լիներ, եւ սա ընդհանրապես Արգոս նախարարության ուրեմն մամուլի պատասխանատուի մակարդակով, սա շատ կարևոր է, այսինքն մամուլը հաշվի առնելով Իրանի քաղաքական քաղաքականություն, հա, եթե իրենք ինչ որ զգայուն կետեր են տեսնում, իրենք նախապես են պատրաստում դրան, այսինքն եթե իրենք լուրջ խնդիր տեսնեին դրանում, բնականաբար հենց այս հանդիպման պաշտոնական տեղեկատվության տարածումից հետո սկսել են անդրադառնալ եւ լրատվական մակարդակում, եւ փորձագիտական մակարդակում, եւ իհարկե չի բացառում նաեւ պաշտոնական հայտարարությունների մակարդակում, բայց դա տեղի չունեցավ։ Հետևաբար ակնհայտ է, որ իրանական կողմը գուցե նաեւ հաշվի առնելով Հայաստանից անդադ հղված ուղերձները, իրանական կողմը այսպես շատ ավելի զուսպ արձագանքով հանդես եկավ։ Իսկ կրկնում եմ, այն թեզերը, որոնք նշվում էին պաշտոնական հայտարարության մեջ, դրանք հայտնի թեզեր են իրանական կողմից շրջանառող, որոնք առնվազն, այսպես ասեմ ձեզ, 2022 թվականի նոյեմբերից երևի թե, երբ որ խոս գնաց Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության գործարկման մասին, սկսեցին աստիճանաբար այս ուղությամբ խոսել, այսինքն այն ժամանակ խոսում էին ոչ թե այս աշխարհակահաղական դիմակայության մասին, այլ ավելի արտատարածաշրջանային ուժերի ներկայության մասին։ Այս խոսույթը պարզապես վերջին շրջանում ակտիվացել է հատկապես ուրեմն Ռուսաստան արևմուտք այս հակամարտության սրացման ֆոնին եւ Հայաստանում այդ մրցակցության ակտիվացման ֆոնին։ Իսկ պարզ է, որ նման մրցակցություն չեն ցանկանա, որովհետեւ ըստ էության սեփական սահմանների հարևանությամբ ուրեմն առաջանալու է ինչ-որ անորոշ իրավիճակ, որը ուղիղ կերպով բնականաբար ազդելու է Իրանի ռազմավարական շահերի վրա, դիցուք օրինակ սահմանային անվտանգության վրա, կապուղիների վրա դեպի հյուսիս, դեպի արևմուտք, այլընտրանքային կապուղիների վրա, այսինքն այդ նորմալ է, որ նման մտահոգություն բարձրաձայնում են, այսինքն նրանք տեսնում են, որ այնուամենայնիվ, եւ այդպես էլ կա, որքան էլ մենք փորձենք հիմա այդ մասին չխոսել, բայց ակնհայտ է, որ այդ մրցակցությունը տեղափոխվել է նաեւ մեր տարածաշրջան, ուզենք թե չուզենք, այսօր նաեւ Հայաստանի համար, առելի պայքար է գնում, մրցակցություն է գնում արևմուտքի եւ
Ռուսաստանի դաշտության միջև, ինչու ոչ նաև Պարսկաստանի միջև, Իրանի միջև, ինչու ոչ նաև որոշակիորեն Թուրքիայի միջև, որ այս պայն Ադրբեջանի միջոցով է խաղում։ Այսինքն այդ մրցակցությունը կա եւ բնականաբար Իրանը նման հայտարարություն պետք է անի, նաեւ որպես այդ մրցակցության մասնակից երկիր։ Պարոն Պետրոսյան, կարող ենք ասել, որ համեմատաբար մեղմ էր այս արձագանքը։ Միանշանակ մեղմ էր, իհարկե մեղմ էր։ Ես կարծում եմ, որտեղ եթե իրենք ցանկանան, իրենք կարող են առնվազն այնպիսի աղմուկ բարձրացնել, ինչպես օրինակ Ռուսաստանի դաշտությունը։ Առանց Եվ պարոն Պետրոսյան վարչապետը այսօր ազգային ժողովին հայտարարեց, որ արևմուտքի հետ հարաբերությունները Իրանի դեմ չի եղել, չի եւ չի լինի։ Դա բնականաբար, իհարկե չի կարող նման բան լինել, ընդ որում բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր պաշտոնյաները արտաքին եւ անվտանգային քաղաքականությամբ զբաղվող մշտապես այս ուղերձները հասել են։ Ես կարծում եմ, նաև այն, որ այսպիսի արձագանք կա Իրանից, հենց նման քաղաքականության արդյունք է, միանշանակ արդյունք է, և պետք է սա շարունակվի։ Այսինքն մենք պետք է մշտապես պահպանենք բոլոր հնարավոր մակարդակներում կապը իրանցի գործընկերների հետ, ներկայացնենք իրավիճակը, մեր ծրագրերը տարբեր դերակատարների հետ համագործակցության համատեքստում, և կարծում եմ, որևէ հայական խնդիր բնականաբար չի լինի, եթե իհարկե կրկնում եմ, որևէ արտաքին դերակատար, որը մեր հետ հարաբերությունները խորացնելով դիտարկում է Հայաստանը եւ Հայաստանի Հանրապետության տարածքը որպես հնարավորություն Իրանի դեմ քաղաքականություն իրականացնել, դա պետք է լինի մեր ամենակարևոր խնդիրը, բացառել ոչ միայն խոսքային մակարդակում Իրանին հավաստիացնել, այլ նաև բացառել նման բնույթի հարաբերությունները։ Հենց դրա մասին ուզում եմ խոսել, պարոն Պետրոսյան, մենք անընդհատ նշում ենք, որ Իրանի դեմ չէ մեր գործողությունները եւ մեր հարաբերությունները արևմուտքի հետ, իսկ որքանով է այդպիսի այդպես տրամադրված արևմուտքը, իսկ հնարավոր է, որ այնուամենայնիվ իրենք մտքում ունեն նաև Միանշանակ այդպես է, որտեղ այս տարածաշրջանը արևմուտքի համար գնահատվում է որպես հատկապես քաղաքական և ռազմավարական տեսանկյունից, որպես Ռուսաստանի ազդեցության գոտի, Իրանի հարևանությամբ գտնվող տարածաշրջան, և բնականաբար այս տարածաշրջանում իրենց ազդեցության աճը, իրենց քաղաքականությունը իրենք պլանավորում են այդ երկու դերակատարների ազդեցությունը թուլացնելու նրանց սահմանին կամ նրանց հետ հարաբերություններում ռազմավարական կարևորության ուրեմն դիրքեր ապահովելու։ Այսինքն միանշանակ է, որ նրանց քաղաքականությունը դա է։ Դրա համար ես նշեցի, որ մենք չենք կարող բացառել, որ օրինակ տարբեր դերակատարներ, հատկապես Միացյալ Նահանգների օրինակի համար, հա, որ այսօր էլ ակնհայտ հակաիրանական քաղաքականություն է վարում, կարող է իր քաղաքական Հայաստանի հետ հարաբերությունների ուղեկցի ինչ-որ հատվածում նաև ներառել Իրանի դեմ քաղաքականություն, բայց սա բնականաբար մեզ համար անընդունել է, որովհետև դա կենսական նշանակության խնդիր է, և մենք պետք է հասկանանք, որ այսօր Իրանի հետ մեր հարաբերությունները և լավ հարաբերությունները, բարեկամական հարաբերությունները իրենք այլընտրանք չունեն, և դրանք առանձին հարթություն են, ուրեմն բոլոր մյուս հարաբերությունների հետ միասին։ Կարողանանք բալանսավորել այդ հարաբերությունները։ Դե դա մեր խնդիրն է, Հայաստանի Հանրապետության կառավարության խնդիրը դա է։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բավականաչափ համարձակ քաղաքականություն է վարում, որը պարունակում է լրջագույն մարտահրավերներ, որտեղ նման պայթունավտանգ անորոշ իրավիճակում, որում աշխարհը գտնվում է, նման համարձակ քայլերը, այսինքն ավանդական դաշնակցային հարաբերությունների ձևաչափից հեռանալը, որքան էլ որ դա հիմնավոր է, որքան էլ հիմնավոր է հեռանալը եւ համարձակ քայլերը դեպի այդ ուրեմն բևեռին հակառակորդ մրցակից բևեռի, հա, կապ չունի ինչ բնույթի հարաբերությունները զարգացնում, բնականաբար չի էլ կարող լինել, այսինքն ռազմավարական բնույթի անգամ դաշնակցային բնույթի հարաբերություններ այս ուրեմն փուլում, հաշվի առնելով այն հանգամանքը, հատկապես որ մենակ արևմուտքի կողմից արևմուտքը նման հարաբերություններ եւ նման հարցեր շատ ինստիտուցիոնալ մոտեցում ունի, հա, բայց այնուամենայնիվ այս խնդիրը կա, եւ Հայաստանի Հանրապետության կառավարության բավականաչափ բարդ
ճանապարհ է սպասում այդ այս անորոշ շրջափուլը մաքսիմալ կառավարելի եւ Հայաստանի համար անկորոս տանցնելու տեսանկյունից։ Պարոն Պետրոսյան, Իրանի ներկայացուցիչն այն ընդգծել է տարածաշրջանային ներուժի, այդ թվում 3+3 խորհրդատվական մեխանիզմի օգտագործման անհրաժեշտության մասին։ Մենք կարող ենք ասել, որ այս ձևաչափը փորձ է արվում նորից ակտիվացնել եւ ինչ ակտիվության փուլում է այն հիմա գտնվում։ Տեսեք, այս ձևաչափի ակտիվացման ականատես եղանք անմիջապես այն ժամանակ, երբ նկատեցինք, որ խորանում է արևմուտք Ռուսաստան մրցակցություն այս տարածաշրջանում, երբ Ադրբեջան-Հայաստան հարաբերությունների կարգավորման գործընթացում ակտիվացել են արևմտյան հարթակները, եւ Ռուսաստանը այլևս չկարողացավ ուրեմն տեր կանգնել իր ստանձնած եւ դաշնակցային պարտականություններին եւ միջնորդական պարտականություններին, խոսքը Արցախում արձանագրված էթնիկ զտման մասին է եւ իհարկե Հայաստանի ինքնիշխան տարածքների պաշտպանության հարցում իր հապքի եւ իր դաշնակցին անհրաժեշտ աջակցությունը ցուցաբերելու, հա, երբ որ այս ամենը պարզ դարձավ, բնականաբար ոչ միայն Իրանի կողմից, որտեղ մինչև այդ այս թեմայի հիմնական շրջանառողը կամ այս ձևաչափի հիմնական առաջմղողը Իրանն էր, Իրանի հետ միասին սկսեցին այս թեմայից խոսել եւ այս ձևաչափից խոսել նաեւ Ռուսաստանը, Ադրբեջանը եւ Թուրքիան։ Եվ հիմա տեսնում ենք, որ բնականաբար արևմուտքի դիրքերի համապատասխանման այս տարածաշրջանում բաց այդ կերպով դեմ են հանդես գալիս այս բոլոր դերակատարներն էլ, հա, եւ հիմա կրկին այս ձևաչափի մասին հիշեցնելու հենց ամենահարմար առիթն է եւ բնական է, որ պետք է լիներ, բայց պետք է միաժամանակ նշել, որ Հայաստանն էլ չի հրաժարվում այս ձևաչափից եւ կապ չունի, ոչ, սա նոր խմորվող ձևաչափ է եւ ինքը հերանեկար կունենա թե ոչ պայմանավորված է դրա մասնակիցների շահերից եւ հետաքրքրություններից։ Հայաստանի կառավարությունը չէ հայտարարում է, որ իր կարևոր արտաքին քաղաքական ուղղություններից մեկը տարածաշրջանացման քաղաքականությունն է, հետաբար հենց 3+3 այդ տարածաշրջանացման համատեքստում է եւ բնականաբար այս ձևաչափը, հա, հենց այդ տարածաշրջանացման համատեքստում է եւ ինչ որ փուլում բնականաբար կարող է օգտակար լինել տարածաշրջանում եղած տարբեր հարցեր քննարկելու եւ հատկապես համագործակցային միջավայրը խորացնելու տեսանկյունից։ Ես այնուամենայնիվ, տեսեք, որևէ բացասական բան սրանում չեմ տեսնում մեզ համար, չնայած որ կրկնում, այս պահին դրա առաջմղումը հիմնականում պայմանավորված է նրանով, որ արևմուտքի հակառակորդները եւ Հայաստան արևմուտք հարաբերություններին դեմ դերակատարները փորձում են պարզապես այդ ձևաչափի միջոցով խոչընդոտել ուրեմն այդ հարաբերությունների խորացմանը։ Պարոն Պետրոսյան, նաև խոսք կա Հայաստանի ներսում, որ այդ 3+3-ը, նույն 3+2-ը դե ֆակտո, իրականում Հայաստանը այնտեղ մենակ է 2+1+1-ը, այսինքն Ադրբեջանը, Թուրքիան, Ռուսաստանը երեքը միասին են եւ այստեղ Հայաստան ու Իրանը առանձին դերակատարներ են։ Եվ մենք գրում, հա, այսպես կոպիտ ասած կռվում ենք 3 խոշորի, 1 Ադրբեջանի եւ ես այնքան էլ հակված չեմ այդ տեսակետին, հակառակ ես կարծում, որ այստեղ կարող է լինել 2+1, բայց այստեղ որոշակի առումով այդ մյուս երկուսի մեջ Հայաստանը եւ Իրանին ներառել, ասեմ ավելին, օրինակ տեսեք, եթե կհիշեք հոկտեմբերին, եթե չեմ սխալվում, Թեհրանում տեղի ունեցավ 3+3-ի երկրորդ հանդիպումը Արգոս նախարարի մակարդակով։ Հայաստանի համար այդ ծանրագույն պահին, երբ որ Արցախում էթնիկ զտումներ իրականացում 100 հազարավոր մեր հայրենակիցներ, մենք այստեղ փորձում ենք ընդունել այդ հումանիտար ճգնաժամը հարթել, հաղթահարել,
Բայց դրան զուգահեռ մեր Արգոս նախարարը գնաց եւ մասնակցեց այդ ձևաչափին։ Ինչու՞, որովհետեւ Իրանի համար է նախ շատ կարևոր այդ ձևաչափը։ Այդ պահին, որովհետեւ հոկտեմբերի սկիզբն էր կրկնում եմ, Գազայում սկսվել է նոր պատերազմը եւ արևմուտքը կրկին կենտրոնացել էր կամ այդ պատերազմի միջոցով փորձում էր նաեւ Իրանի դիրքերի կամ Իրանի ազդեցության վրա ազդել, հա։ Եվ Հայաստան այդ ծանր ժամանակահատվածում գնալով մասնակցելով առաջնորդին ես կարծում, որ իր աջակցությունը հայտնեց Իրանին, որովհետև դրանով ցույց տվեց կամ հարթակ ստեղծեց Իրանի համար ևս շարունակելու իր սկզբունքային դիրքորոշումը արտահայտել նաև մեր տարածաշրջանում եղած խնդիրների մասով։ Այնպես որ այստեղ ես կարծում եմ, որ շատ հարցերում Հայաստանի եւ Իրանի շահերն էլ համընկնում են, առնվազն օրինակ այդ այսպես կոչված միջին միջանցքի եւ տարածքային ամբողջականության սկզբունքների պետությունների տարածքային ամբողջականության սկզբունքի շեշտադրման տեսակ։ Այնպես որ այստեղ միանշանակ է, որ մենք ունենք Իրանի հետ էլ հատող շահեր, չնայած որ կրկնում եմ աշխարհակահաղական առումով, այո, որոշակի շահեր բնականաբար ունեն այստեղ ավելի շատ ստացվում է 4-1, բայց եթե գումարում ենք, եթե բանաձևը փոխում ենք 2-2, այդ դեպքում մյուս երկուսը Հայաստանն ու Իրանն է։ Եվ վերջում շատ կարճ պարոն Պետրոսյան նաև Վրաստանում ակցիաներին ընդառնում բողոքի ցույցեր կապված ինու ագենտների, այսպես կոչված ռուսական, հա, դիվերսիոն ռուսական, ասում է, որ սա ռուսական օրենք է, այդ օրենքի ընդունման հետ կապված, դեռ 2003-ին այս օրենքը բերվեց եւ ճշտունին կողմ տարած, ինչու է նորից այս օրենքը բերվում եւ արդյոք այն իրող ռուսական է ու կարող է սպառնալ Եվրոպա Վրաստանի եվրոինտեգրմանը։ Անկեղծ ասած չեմ հասցրել 100% հետևել այս թեմային, բայց կարծում եմ նաև Վրաստան այս պահին գտնվում է բավականաչափ ազգային ժամանակահատվածում, շատ լավ հասկանում եմ Վրաստանում, որ փորձարում մեր տարածաշրջանը ներգրավել արևմուտք Ռուսաստան այս դիմակայության մեջ, և ինչպես զգուշավոր գործել է Վրաստանի կառավարությունը 2022 թվականի փետրվարից, այսինքն ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից ի վեր, ներկայում էլ կարծես թե շարունակվում է այս գործելաոճը, թույլ չտալու համար հատկապես արևմտյան որոշակի ազդեցություն ունեցող շրջանակների կողմից դրդել Վրաստանին այնպիսի քայլերի կամ վրացական հասարակության շրջանում գեներացնել այնպիսի սպասումներ, որոնք կարող են վտանգներ առաջացնել Վրաստանի համար, հատկապես Ռուսաստանից բխող, հա, երբեմն հակակշիռ էր Եվրամիության թեկնածու։ Չէ, ես չեմ կարծում, որ սա հակակշիռ է, որ սա հակառակը, սա պարզապես Վրաստանի համար, Վրաստանի իշխանությունների կողմից փորձ է, այսպես ասեմ, աշխարհակահաղական այդ մրցակցությունը Վրաստանի տարածք դուրս չտալու, եւ ես Վրաստանի իշխանությունների քննադատների դրամաբանությունը շատ լավ հասկանում եմ, որովհետեւ այս օրենքը հատկապես ուղղված է արևմուտքից աջակցություն ստացող տարաբնույթ կազմակերպություններին, հենց դա է պատճառը, որ այսինքն ներկայացում է այս պրոցեսը որպես Վրաստանի հակարևմտյան քաղաքականության բաղադրիչ եւ հատկապես Ռուսաստանի ազդեցության մեծացման հնարություն, բայց ավելի շատ ես կարծում եմ, որ սա Վրաստանի կառավարության ուղեգծի շրջանակներում է թույլ չտալու երկիրը ապակայունացնելու եւ այս զգային ժամանակահատվածը հնարավորինս կառավարելի անցնելու ըմն տեսանկյունից։ Այն խնդիրը, ինչ որ մենք ունենք մեծ հաշվով, նույնը ունի նաև իհարկե Վրաստանը, բայց մեր վիճակը բնականաբար ավելի բարդ է, որովհետև մենք ունենք անվտանգային անմիջական սպառնալիք նաև մեր հարևանից, այո, Ադրբեջան, չնայած Ռուսաստանն էլ իր հարևանից ունի, Ռուսաստանից ունի, բայց փորձում է կառավարելի պահել, եւ նույնն էլ մենք պետք է անենք ամեն կերպ կառավարելի պահին, ցույց տանք, որպեսզի մեր տարածաշրջանը ընդհանուր անվտանգային նոր
սպառնալիքներով մարտարարվելն առաջանա։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։